Ողջույն բոլորին։ Տեսանյութում լուսնային 13-րդ օրվա վերաբերյալ է, որը սկսվում է ապրիլի 2-ին ժամը 14:57 րոպեից մինչև ապրիլի 3-ը ժամը 15:45 րոպե։ Այսօր եթե որևէ բան ճիշտ չանցնի, ապա դրա մեղավորությունը միայն մերն է, և վրթովելու ու նեղվելու փոխարեն ավելի լավ է ետ գնանք և մտածենք, թե որտեղ ենք սխալ թույլ տվել, որ այդպես է եղել։ Եվ եթե այլևս ոչինչ հնարավոր չէ ուղղել, ապա հարկավոր է միայն ներողություն խնդրել այն մարդկանցից, ում նեղացրել ենք։ Կամ եթե կապված է գործի հետ, ապա մտածենք, թե ինչպես փոխել այն և ուղղել սխալները։ Այս լուսնային օրը հարկավոր չէ շտապել առաջ, այժմ ավելի լավ է ետ նայել և սխալներն ուղղել։ Այսօր ոմանց կյանք կվերադառնան անցյալից որևէ մարդիկ, որևէ իրադարձություններ, բայց փոխված տեսքով։ Եվ կարծես ճակատագիրը մեզ ևս մեկ հնարավորություն է տալիս։ Ժամանակին սխալվել ենք նմանատիպ իրավիճակում, իսկ այժմ մենք հնարավորություն ունենք վերարտադրելու իրավիճակը։ Հարաբերությունները խզելու համար, ովքեր աններդաշնակություն են բերում ձեր կյանք և խլում ձեզանից ձեր էներգիան, և եթե իհարկե սրտանց եք ցանկանում, ապա շատ լավ ժամանակ է դա անել այսօր, լուսնային 13-րդ օրվա ընթացքում։ Եթե ունեք որևէ ընկեր, ընկերուհի, որի հետ խոսելուց հետո տանջվում եք սեփական անարժեքությունից, անհաջողությունից և մտածում եք, որ իրենից ցածր եք կամ միջակ, ապա ճիշտ ժամանակն է իրեն հրաժեշտ տալու համար։ Մարդկանց հետ շփվելուց պետք է թեթև լինեք և շատ հանգիստ։ Այսօր շատ հանգիստ ընդունեք, եթե օրվա ընթացքում հանկարծ կսկսեք տանջվել, վերհիշել վաղուց արդեն մոռացված որոշ խնդիրներ և տհաճ հիշողություններ, սա միայն նշանակում է, որ հարկավոր է վերջապես ազատվել դրանցից, որ դրանք բացասական են ազդում ձեզ վրա։ Այսօրը ձեզ կօգնի հաղթահարել շատ բաներ։ Օրվա խորհրդանիշն է անիվ, այսինքն օձը կծում է իր պոչը։ Հղիություն։ Լուսնային 13-րդ օրվա բեղմնավորված երեխայի կյանքում ամեն ինչ կլինի պատահական, այսինքն պատահական վատը կլինի կամ լավը, և ամենը կապված է իր կարմայի հետ, կլինի երջանիկ թե ոչ, այդ երեխան իր հետ կբերի կամ ազատություն, կամ կախվածություն, կամ երջանկություն, կամ դժբախտություն։ Դա է իր աշխարհ գալու կարման լինելու։ Լուսնային 13-րդ օրը ծնվում են երեխաներ, որոնք մեծանում են որպես աղմկոտ և շարժուն մարդիկ։ Նրանք սովորաբար ապրում են մինչև խորձերություն։ Այսօրը ծնված մարդն առանձնանում է ուրիշների հետ հեշտությամբ շփվելու ունակությամբ։ Բայց եթե համբերություն չունեցավ, ապա կլինի բամբասկոտ, և դժվար իրեն կկարողանա այդ հարցում կառավարել։ Այսօրը ծնվում են ստեղծագործողներ, իդեալական ուսանողներ, ովքեր հեշտությամբ տիրապետում են տեղեկատվությունը և հաճույքով սովորում։ Մի քիչ դժգոհ են լինում, քանի որ ստեղծագործական առումով մշտապես որոնումների մեջ են լինում, և նրանք միշտ ձգտում են հասնել կատարելիության։ Նրանք արվեստագետներ են լինում, ովքեր աշխարհում հայտնաբերում են պատկերներ, որոնք գոյություն են ունեցել աշխարհի ստեղծման օրվանից։ Նրանց երբեք բավական չէ այն, ինչ ունեն։ Լուսնային 13-րդ օրն ամենաիդեալական ժամանակահատվածն է նախկինում անհայտ մթերքներն ու ուտեստները փորձելու համար։ Կարող եք փորձել ամեն ինչից, բայց քիչ-քիչ։ Այսօր կարող եք լիքը ուտել, և չպետք է անհանգստանալ, որ քաշ կհավաքեք, այսօր այդ օրը չէ։ Այգեգործության համար, եթե այսօր մուլախոտների հետ ևս արմատախիլ կանեք օգտակար բույսեր, ապա կրկին պետք է տնկեք դրանք։ Այսօր ձեր մազերը ցանկացած երկարությամբ կտրելը կսրի ձեր ինտուիցիան, որը ձեզ կօգնի ձեր հետագա կյանքում։ Կհասկանաք, թե ինչպես բարելավել ձեր կապիտալը և մեծացնեք ձեր բիզնեսը, նաև մեծ հաջողության հասնեք։ Մազերը կտրել են նաև կօգնի ձեզ հաշտություն կնքել այն մարդու հետ, ում հետ երկար ժամանակ չեք կարողանում հաշտվել և վաղուց չեք շփվում։ Դուք կունենաք խիզախություն և կգտնեք ճիշտ խոսքեր զրույցը սկսելու համար։ Այսօրը հարկավոր չէ մազերը ներկել, դա կխլի ձեր ուժը։ Մազերը ներկելով ուրիշների վրա տպավորություն չեք թողնի, իսկ ձեզ էլ դուր չի գա այն, ինչ կստացվի։ Այսօրը բացարձակ բարենպաստ չէ գեղեցկության սրահ հաճախելու համար, եթե ցանկանում եք մազերը որևէ սանրված կանել կամ հարդարել։
13-րդ լուսնային օրը անհաջող է բոլոր նոր գործեր սկսելու համար։ Մի սկսեք այսօր ոչ մի նոր գործ։ Այսօր միայն կարող եք վերանայել ձեր գործը։ Վերանայեք պայմանագրերը, ուղեք սխալները, բայց ոչինչ մի սկսեք։ Շարունակելով ձեր բիզնեսը, դուք ասես կվերադառնաք սկզբին և կրկին ամեն ինչ կսկսեք նորից, մինչև էլի կհասնեք հենց այսօրվան։ Սա լավ է միայն այն դեպքում, երբ շատ սխալներ եք արել և այլևս դրանք չեք կրկնի։ Եթե ցանկանում եք փակել ձեր բիզնեսը, ապա այսօր բարենպաստ օր է դրա համար։ Իհարկե, այն բիզնեսը կամ աշխատանքը, որն արդեն դադարել էր իր գործունեությունը։ Այսօր ցանկալի է զերծ մնալ նոր ծանոթություններից և շփումներից։ Հնարավոր է հանդիպում միայն այն մարդկանց հետ, ումից ժամանակին բաժանվել եք, բայց ոչ ամենաուրախ ձևով։ Այսօրը վերաիմաստավորման օրն է։ Միգուցե ձեր առաջին ամուսինը կամ կինը այդքան էլ վատը չէին, եթե իհարկե նրան նայեք իմաստուն աչքերով։ Եթե նա հայտնվի ձեր լուսնային 13-րդ օրը, ուրեմն նա կսկսի ուրիշ կերպ նայել այն մանրուքներին, որոնց պատճառով ձեր ճանապարհները բաժանվեցին, և հավանաբար դեմ չի լինի փորձել ամեն ինչ նորից սկսել։ Բարենպաստ օր է թալիսմաններ պատրաստելու համար։ Քարեր, թղթե, ինչ-որ թալիսմաններ, մետաղի վրա ինչ-որ պաշտպանիչ նշաններ դնելու համար նույնպես։ Առողջություն։ Ուշադրություն դարձրեք ենթաստամոքսային գեղձին, բարակ աղիներին, կույր աղիքին, հաստ աղիքին, մարսողական համակարգին, 12 մատնյա աղիքին, ուղիղ աղիքին, զգայական օրգաններին, տեսողությանը և լսողությանը։ Այս օրգանների վրա չի կարելի վիրահատություններ անել, և առհասարակ վիրահատություններ չի թույլատրվում աճող լուսնի ժամանակ։ Եվ իհարկե, գրեթե բոլոր երազներն իրականանում են։